Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության պետ, մաքսային ծառայության գնդապետ Վարդան Վարդանյանին։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք 2020 թվականի ընթացքում մաքսանենգության և մաքսային իրավախախտումների դեպքերի բացահայտման ուղղությամբ իրականացված աշխատանքներից։ Պարոն Վարդանյանը կներկայացնի մանրամասներ, այնուհետև հարցերով կշարունակենք, խնդրեմ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ նման նախաձեռնության համար։ Նախ կուզեի հնարավորինս հակիրճ ներկայացնել Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության կողմից 2020 թվականին կատարված աշխատանքները, այնուհետև սիրով կպատասխանեմ ձեր կողմից բարձրացված հարցերին։ Ներկայացնելով մաքսանենգության դեմ պայքարի վարչության կողմից 2020 թվականին կատարված աշխատանքները, նախ ուզում եմ ընդգծել, որ չնայած 2020 թվականի մարտ ամսից կորոնավիրուսի համավարակով պայմանավորված երկրում սահմանվեց արտակարգ դրություն, եղան արտահանման և ներմուծման ժամանակավոր սահմանապակումներ, իսկ 2020 թվականի սեպտեմբերի 28-ից նաև Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում հայտարարվեց ռազմական դրություն, այնուամենայնիվ Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը 2020 թվականին արձանագրել է բացահայտումների աննախադեպ աճ, ինչը ակնհայտ է դառնում, երբ մենք համադրության ենք վերցնում նախորդ տարիների ցուցանիշները։ Մասնավորապես, մաքսանենգության դեմ պայքարի վարչության կողմից 2020 թվականի ընթացքում տարված աշխատանքների, այդ թվում օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև մաքսային հսկողության հետ կապված գործառույթների արդյունքում արձանագրվել է մաքսային իրավախախտումների 426 դեպք, ինչը գերազանցում է 2018 թվականի ցուցանիշը 141%-ով, մենք 2018 թվականին ունեցել ենք իրավախախտումների 177 դեպք և 2019 թվականի ցուցանիշները 112%-ով, 19 թվականին մենք ունեցել ենք 202 իրավախախտում։ Հայտնաբերված 426 դեպքից 296-ը հանդիսացել են մաքսանենգության դեպքեր, որոնցով հարուցվել են քրեական գործեր, իսկ 130 դեպքով էլ սկսվել է վարչական վարույթ։ Համադրելով վերջին 3 տարիների ցուցանիշները, ակնհայտ է դառնում, որ մաքսանենգության դեմ պայքարի վարչության կողմից ապահովվել է բացահայտումների դինամիկ աճ, իսկ 2020 թվականի բացահայտումների ցուցանիշը հանդիսանում է լավագույն ցուցանիշը վերջին 10 տարիների ընթացքում։ Եթե կարող ենք բացատրել, թե ինչով է պայմանավորված այս լավագույն արդյունքները, արդյոք դեպքերն են ավելացել, թե ավելի շատ աշխատանքի արդյունավետությունն է բարձրացել։ Շատ բարի։ Ուրեմն, պատասխանելով ձեր հարցի առաջին մասին կապված դեպքերի ավելացման հետ, ես կցանկանայի նշել, որ վերլուծության արդյունքում մենք ունենք հետարքիր վիճակագրություն, որը պայմանավորված է կորոնավիրուսի համավարակով։ Ուրեմն, կտրուկ աճել են փոստային առաքումների միջոցով թմրանյութերի ներմուծման դեպքերը, իսկ թմրամիջոցի ներմուծումը ցամաքային սահմանով, ես Իրանի օրինակով օրինակ ասեմ, ընդհակառակը նվազել է։ Նշվածը պայմանավորված է նրանով, որ 2020 թվականի փետրվարի վերջից ուղևորների և հետիոտների համար հայ-իրանական սահմանը փակվել է, մինչդեռ կորոնավիրուսի համավարակի հետ կապված սահմանապակումները չեն տարածվել փոստային առաքանիների վրա։ Միաժամանակ անհամեստություն չհնչի, այո, կարելի է նաև փաստել, որ բարձրացել է նաև մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատանքի արդյունավետությունը։ Եվ եթե կարող եք կնշեք, ինչ տիպի խախտումների մասին է խոսքը ընդհանուր առմամբ ու վարչական գործերը կառանձնացնեք։ Այո, այժմ անդրադառնամ վարչական իրավախախտումներին։ Ինչպես արդեն նշեցի, 2020 թվականի ընթացքում մաքսանենգության դեմ պայքարի վարչության կողմից 130 գործով սկսվել է վարչական վարույթ։ Համադրության, եթե վերցնենք 2019 թվականի արդյունքները, 2019 թվականին ունեցել ենք 53 գործ։ Հայտնաբերվել է մաքսային հսկողությունից թաքցման, չհայտարարգրման կամ ոչ ճշգրիտ հայտարարգրման եղանակով Հայաստանի Հանրապետություն ապօրինի ներմուծված 121 հատ բջջային հեռախոս, շուրջ 1 կիլոգրամ ոսկյա զարդեր, շուրջ 72 կիլոգրամ թմրանյութ և հոգեմետնյութ չպարունակող դեղամիջոցներ, սննդամթերք, հագուստ, ավտոմեքենայի պայեստամասեր
եւ այլ ապրանքներ։ 2020 թվականին կրկնակի աճել է Հայաստանի Հանրապետություն ներկուծված տրանսպորտային միջոցների հետ կապված իրավախախտումներում իրավախախտումներով հարուցված վարժական վարույթների քանակը։ Ունեցել ենք 55 դեպք, 19 թվականին ունեցել ենք 22 նման դեպք։ Իսկ իրավախախտները ինչ ճանապարներով են փորձում ապրանքներն անցկացնել, լինի բջջային հեռախոս թե այլ տեսակի, ունենք օրինակներ։ Այո, ես ասեմ, որ ուրեմն Հայաստանի Հանրապետություն տարածքով ապրանքներ տեղափոխելիս իրավախախտները կիրառում են տարատեսակ հնարամտություններ։ Ուրեմն հայտնաբերել ենք դեպքեր, երբ ապրանքը մարզային հսկողությունից թաքցված եղել տրանսպորտային միջոցների տարբեր հատվածներում նախապես կառուցված գաղտնարաններում, օրինակ գազաբալոնային համակարգում, թափարկելի հետևի հատվածում։ Հետաքրքիր թաքցման եղանակով, օրինակ 2020 թվականին Ագարակ պետական սահմանի անցման կետում մենք դեպք հայտնաբերեցինք, երբ Հայաստանից Իրան մեկնող երկու բեռնատարների անվադողերի մեջ թաքցվել էր ավելի քան 500 կիլոգրամ մետաղի ջարդում։ Շնորհակալություն։ Դուք թմրամիջոցներից խոսեցիք, կարող եք ասել, թե բացահայտված դեպքերով թմրամիջոցների ծավալն ընդհանուր որքան է կազմել եւ ըստ տեսակների, եթե ձեռքի տակ ունեք։ Այո, շնորհակալ եմ հարցի համար։ Նման տվյալներ բնականաբար առկա են, 2020 թվականին հայտնաբերված եւ ապօրինի շրջանառությունից դուրս բերված թմրամիջոցների քանակային ցուցանիշը հետեւյալն է. 61 կիլոգրամ մետամֆետամին, 52 կիլոգրամ ափիոն, 31 կիլոգրամ մարիխուանա, 29 կիլոգրամ կետամին, 1.6 կիլոգրամ հերոին, LSD տեսակի թմրանյութի պարունակությամբ 1300 հատ բլոտեր, MDMA տեսակի թմրանյութի պարունակությամբ 591.5 դեղահապ, 83 հատ հաշուշի յուղ պարունակությամբ էլեկտրոնային սիգարետներ եւ մուշտուկներ, 31709 հատ թմրամիջոց եւ հոգեմետ նյութ պարունակող դեղահապ եւ դեղապատիճ։ Ընդհանուր սա է պատկերը։ Իսկ ներողություն, սա եւ փոստային ճանապարով եւ ցամաքային բոլորը այս թվերն են։ Այո, ընդհանուր պատկերն է։ Իսկ ընդհանուր թիվ ունենք, թե քանի դեպք է արձանագրվել, թե ցամաքային տարածքով վերելու, թե որպես տարածիկ Հայաստանը դիտարկելով, դեպքերի թիվը ընդհանուր թմրանյութերի։ Այո, այո, իհարկե ունենք։ Ընդհանուր դեպքերի թիվը ես արդեն ինչպես իմ խոսքում նշեցի, 426-ն է։ Ստեղ կարծում եմ պետք է շեշտադրել, որ թմրամիջոցների մաքսանանգության դեմքերի մասին խոսելիս անհրաժեշտ է տարանջատել Հայաստանի տարածքով տարածիկ փոխադրվող դեպքերը հայկական շուկայի համար նախատեսված թմրամիջոցների ներմուծման դեպքերից։ Սրանք երկու տարբեր ուղություններ են եւ եթե հետարքիր կլինի, ես քիչ անց կոնկրետ դեպքերով կարող եմ ներկայացնել։ Շատ լավ։ Ու եթե կարել է նախորդ տարիների համեմատ այս թմրամիջոցների տեսակներում փոփոխություններ գրանցվել են, թե ինչ-որ նոր տեսակներ։ Ես ասեմ, որ տեսակները հիմնականում պահպանվել են։ Այդուհանդերձ նշեմ, որ 2020 թվականին Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանանգության դեմ պայքարի վարչության կողմից հայտնաբերվել է երկու տեսակի թմրանյութ, որոնք ներառված չեն եղել Հայաստանի Հանրապետությունում հսկվող թմրամիջոցների ցանկում։ Այդ նյութերի անվանումներն են EMB ֆուբինակա եւ DPD։ Այս նյութերը սուրհանդակային առաքումների միջոցով Հայաստանի Հանրապետությունն էին ներկրվել Նիդերլանդներից եւ Գերմանիայից, դրանցից մեկը Պետական Եկամուտների Կոմիտեի առաջարկով արդեն իսկ ընդգրկվել է Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի հունիսի 27-ի թիվ 707N որոշման առաջին հավելվածում, իսկ մյուսն էլ կընդգրկվի մոտաբակայում և դրան շրջանառությունը նույնպես կարգելվի Հայաստանի Հանրապետությունը։ Եվ անդրադառնանք մաքսանենք ապրանքների հայտնաբերման գործիքակազմին, բացի տեխնիկական միջոցներից ինչ դերակատարում ունեն ծառայողական շները։ Լավ հարց եք շատ բարձրացնում։ Ես Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենքության դեմ պայքարի վարչության գործիքակազմին անդրադառնալով ուզեմ, այո, առանձնահատուկ շեշտադրում անեմ շնագիտական մեր կենտրոնը,
Ուրեմն ամբողջ աշխարհում մաքսանդների կողմից կիրառվում են թմրամիջոցների մաքսային հսկողությունից թաքցման այնպիսի եղանակներ, երբ տեխնիկական միջոցներով, այդ թվում ռենտգեն սարքավորումներով հնարավոր չի լինում բացահայտել ապօրինի խմբականակների տեղափոխումը։ Նման դեպքերում թմրամիջոցները հաճախ հնարավոր է լինում հայտնաբերել միայն ծառայողական շների օգնությամբ, ինչի համար էլ ամբողջ աշխարհում կինոլոգիական ծառայությունը թմրամիջոցների ապօրինի տեղափոխման հակազբան գործում առանցքային տեղ է զբաղեցնում։ Հայաստանի Հանրապետությունը նույնպես բացառություն չէ։ 2020 թվականին մաքսանդության դեմ պայքարի վարչության շնագիտական բաժնում իրականացված բարեփոխումների արդյունքում շնագիտական բաժնի 4-ական կինոլոգներ իրենց ամրացված ծառայական շներով 24-7 աշխատանքային գրաֆիկով հերթապահություն են իրականացնում Ագարակ և Բաղրատաշեն պետական սահմանի անցման կետերում։ Ագարակ պետական սահմանի անցման կետում 2020 թվականի փետրվարից, իսկ Բաղրատաշենի անցման կետում 2020 թվականի սեպտեմբերից։ Կինոլոգներին կցվել են ծառայողական շներ, որոնք բուծվել են հենց շնագիտական կենտրոնում, ինչի արդյունքում պետական բյուջեի միջոցների հաշվին այլևս ծառայողական շներ ձեռք չեն բերվել։ Իսկ տարվա ընթացքում կենտրոնի նյութատեխնիկական բազան համալրվել է 5 անուն նոր մարզագույքով, որը կարևոր է ծառայողական շների որակների բարձրացման առումով։ Եթե կարելի է մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, հետո շարունակենք։ Հարցը հետևյալն է՝ տարվա ամենամեծ կարևոր բացահայտումը որն է եղել, կարող եք փակագծեր բացել 2020-ից ձեզ։ Ես լավ հարց եմ հնչեցված, ուղղակի ասեմ, որ մեր գործառույթներից բխող բոլոր բացահայտումներն էլ իրենցից մեծ կարևորություն են ներկայացնում, որովհետև մեր պայքարը ի վերջո ապօրինի թմրաշրջանառության դեմ ուղված եւ մաքսանենք ճանապարհով ցանկացած ապրանքի ներկրմանը, դրա համար ես չեմ ուզենա կոնկրետ առանձին դեպք շեշտել, չնայած ես ինչպես ձեզ արդեն ասեցի, որոշակի առանձնացված դեպքեր ունեմ եւ տարանցիկ դեպքերի մասին է խոսքը, եւ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է տարանցիկ երկիր եւ Հայաստանի Հանրապետության երկին շուկայի համար բացահայտման դեպքերից կանդրադառնում անպայման այդ մի քանի օրինակով կներկայացնեմ։ Շատ լավ, շարունակենք, անդրադառնանք միջազգային համագործակցությանը, ինչպիսին է տարին եղել այս տեսանկյունից։ Ուրեմն, խոսելով մաքսանդության դեմ պայքարի վարչության համագործակցության մասին, առաջ դեմ համարում ենք գծել ինչպես օտարերկրյա իրավապահ մարմինների եւ միջազգային կառույցների, այնպես էլ այլ իրավապահ Հայաստանի Հանրապետության այլ իրավապահ մարմինների հետ համագործակցության կարևորությանը, որի խորացման եւ զարգացման նպատակով 2020 թվականին մեծ ջանքեր են գործադրվել։ 2020 թվականին շարունակվել է արդյունավետ համագործակցությունը, ինչպես ազգային անվտանգության ծառայության, այնպես էլ հեռոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության հետ։ Համատեղ իրականացվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, այդ թվում վերահսկելի մատակարարում եւ գնում, ինչի արդյունքում հայտնաբերվել եւ ապօրինի շրջանառությունից դուրս են բերվել թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի առանձնապես խոշոր խմբականակներ։ Կարող եմ մի դեպք նշել, որ 2020 թվականի սեպտեմբերին մենք ազգային անվտանգության ծառայության հետ համատեղ հայտնաբերեցինք ադամանդների ապօրինի ներմուծման դեպք։ Հայաստան Հանրապետությունում գործնություն ծավալող մի ընկերության անվամբ Արաբական Միացյալ Էմիրություններից ներմուծվել էին մշակված ադամանդե քարեր, որոնց մաքսային արժեքը հայտարարվել էր 72,014,112 ՀՀ դրամ, իսկ քաշը 1776.84 մետր կարատ։ Այնինչ պարզվել է, որ նշված ադամանդների իրական քանակը գերազանցում է հայտարարված քանակը շուրջ 2.5 անգամ եւ շուկայական արժեքն ավելին է, քան 420 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամը։ Համագործակցության մասին խոսելիս կուզեմ անդրադառնալ նաև միջազգային համագործակցությանը, կոնկրետ կուզեմ շեշտեմ DEA-ի հետ մեր համագործակցությանը, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների Արդարադատության դեպարտամենտի թմրամիջոցների դեմ պայքարի վարչության մասին է խոսքը։ Վերջին տարիների ընթացքում նշված կառույցի Թբիլիսիում տեղակայված տարածաշրջանային գրասենյակի հետ
փոխադարձ աջակցությունը եւ տեղեկատվության փոխանակումը կրում են մշտական եւ արդյունավետ բնույթ։ Արդյունավետ համագործակցության արդյունքում Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ համագործակցության գրասենյակի ֆինանսավորմամբ 2020 թվականի նոյեմբերին պետական եկամուտների կոմիտեին նվիրաբերվեց շուրջ 170 000 ԱՄՆ դոլար արժողությամբ տարբեր նշանակության սարքավորումներ, այդ թվում թմրանյութերի ձեռքի անալիզատորներ ու էքսպրես տեստերի հավաքածուներ, տրանսպորտային միջոցների զնման համար նախատեսված ֆիբրոսկորներ, վիդեոսկոպներ, խտության չափից սարքեր, ինչպես նաև դյուրակիր համակարգիչներ, տեսաձայնագրող սարքեր, տպիչներ եւ այլն։ Դերևս այսքանը ցանկանայի նաեւ տեղեկացնել մեր հասարակությանը, որ 2020 թվականին մաքսանենգության դեմ պայքարի օպերատիվ հետախուզության բաժնի հերթապահ բաժանմունքում գործարկվել է թեժգիր ծառայություն, որը գործում է շաբաթական 7 օր 24 ժամ աշխատանքային գրաֆիկով եւ քաղաքացիներին հնարավորություն է ընձեռում հաղորդում ներկայացնել մաքսային իրավախախտումների վերաբերյալ շուրջօրը եւ անանուն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ անհրաժեշտ է տարանջատել Հայաստանի տարածքով թմրամիջոցների տեղափոխումը եւ Հայաստանի շուկայի համար նախատեսված դեպքերը։ Մի փոքր կմանրամասնեք եւ եթե կան օրինակներ կանդրադառնաք։ Այո, պետք է տարբերակել այդ երկու ուղությունները։ Ուրեմն տարածքի տեղափոխման դեպքում թմրամիջոցները չեն սպառվում երկրի ներսում, այլ ուղղակի անցնում են երկրի տարածքով եւ կարելի է ասել, որ ազգաբնակության առողջության համար վտանգ չեն ներկայացնում։ Դրանք նախատեսված են այլ երկրներում սպառման համար։ Այդուհանդերձ կարող եմ հավաստել Հայաստանի Հանրապետության բոլոր իրավապահ մարմինների անունից, որ մենք տարբերություն չենք դնում թմրամիջոցը նախատեսված է Հայաստանում սպառման համար, թե որևէ հեռավոր երկրում։ Թմրամիջոցների տարածքի տեղափոխման դեպքում մենք գործ ենք ունենում անդրազգային կազմակերպած հանցավոր խմբերի հետ եւ նրանց գործնեության դեմ արդյունավետ պայքարի իրականացումը մեր առջև դրված առաջնային խնդիրներից է։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառություն եւ թմրամոլությանը հակազդելը համաշխարհային բնույթի խնդիր է եւ որը պահանջում է աշխարհի տարբեր ծայրերում գտնվող երկրների իրավապահ մարմինների կողմից գործադրվող ջանքերի միավորում։ Ներկայացնեմ 2020 թվականին մաքսանենգության դեմ վարչության կողմից հայտնաբերված թմրամիջոցների տարածքի տեղափոխման 5 դեպքերը։ 2020 թվականի հունվար ամսին մեր կողմից կանխվեց Հայաստանի Հանրապետության տարածքով Իրանից Ավստրալիա սուրհանդակային առաքման միջոցով ապյոն տեսակի թմրանյութի տարածքի փոխադրման 2 փորձ։ Առաջին դեպքը բացահայտվեց Հայփոստ ՓԲ-ի Փոստի փոխանակման եւ տեսակավորման կենտրոնում։ Մաքսանենգների կողմից օգտագործվել էր թմրանյութի թաքցման բավականին հետաքրքիր եղանակ, 2.8 կիլոգրամ քաշով ապյոն տեսակի թմրանյութով ներծծված էին ծառոցում առկա 1 հատ բարձի եւ 2 հատ մանկական ներկայացների սպունկները։ Երկրորդ դեպքում մաքսանենգների ձեռագիրը չէր փոխվել, այս անգամ դեպքը բացահայտվեց Ագարակ պետական սահմանի անցման կետում, երբ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացին փորձել էր ուղեկցող ուղեբերով Հայաստանի Հանրապետություն ներմուծել 1.5 կիլոգրամ ապյոն տեսակի թմրանյութով ներծծված սպունկներով անկողնային պարագաներ, իսկ այնուհետև դրանք սուրանդակային առաքման միջոցով փոխադրել Ավստրալիա։ Հունվարին ևս մեկ կարևոր բացահայտում տեղի ունեցավ, այս անգամ արդեն Զվարթնոց օդանավակայանի կարգոբերնային համալիրում, երբ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացին փորձել էր Հայաստանի Հանրապետության տարածքով Իրանից Ճապոնիա սուրանդակային առաքման միջոցով տեղափոխել շուրջ 5.2 կիլոգրամ մետամֆետամին տեսակի թմրամիջոց։ Այս դեպքում ծառոցում առկա հարսի զգեստների երկու կողային պատերը եւ հատակը ամբողջովին կառուցված էին սպիտակավուն բյուրեղանման զանգվածից մետամֆետամինից։ 2020 թվականի ընթացքում բացահայտվեց նաեւ ընդհանուր 2.9 կիլոգրամ քաշով կետամին տեսակի հոգեմետ նյութ Իրանից Մալազիա տարանձիկ փոխադրման 2 դեպքի մասին է խոսքը։ Առաջի դեպքում բացահայտվեց Ագարակ պետական սահմանի
անցման կետում, երբ Իրանի ժամանած Միկնոց ճամբրուկից հայտնաբերվեց կետամին տեսակի հոգեմետ նյութի խմբականակ, որը թաքցված էր լուծվող սուրճի 40 փաթեթներում։ Իրականացված օպերատիվ հետախուզական աշխատանքների արդյունքում ստացվեց տեղեկություն առ այն, որ նշված կնոջ ամուսինը ևս ժամանել է Հայաստան։ Հաջորդ օրը Զվարթոց օդանավակայանի ուղևորային համալիրում վերջինս ձերբակալվեց Երևան, Դոհա, Կուալա Լումպուր չվերթով Մալազիա մեկնելուց առաջ։ Նրա ճամբրուկում էլ հայտնաբերվեց կետամին տեսակի հոգեմետ նյութի մեկ այլ խմբականակ, ստեղ արդեն թաքցվել էր լուծվող թեյի փաթեթներում այդ խմբականակը։ Իսկ ներքին շուկայի համար ինչպիսի դեպքեր եք արձանագրել, որոնք կառանձնացնեք այսօր։ Ինչ վերաբերվում է հայկական շուկայի համար նախատեսված թմրամիջոցների բացահայտման դեպքերին, ապա այստեղ մենք գործ ենք ունեցել հիմնականում միջազգային փոստային և սուրանդակային առաքումների միջոցով ներմուծումների հետ։ Բացահայտվել է փոստային առաքումների միջոցով Հայաստանի Հանրապետություն տեղափոխված թմրամիջոցների և հոգեմետ նյութերի 240 դեպք, որը կազմում է թմրամիջոցների ընդհանուր դեպքերի 82%-ը։ Փոստային առաքաներով ներմուծված թմրամիջոցների շուրջ 60%-ը ուղարկվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, խոսքը 145 դեպքի մասին է, և ավելի քան 22%-ն էլ Ֆրանսիայից, ստեղ 55 դեպք հետ մենք գործ ունենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ներմուծել են հիմնականում հաշի յուղ պարունակությամբ էլեկտրոնային սիգարետներ և մուշտուկներ, մարիխուանա, մետամֆետամին, ինչպես նաև թմրանյութեր և հոգեմետ նյութերի պարունակությամբ տեղամիջոցներ, իսկ Ֆրանսիայից գերազանցապես թմրանյութերի և հոգեմետ նյութերի պարունակությամբ տեղամիջոցներ։ Հիշատակման է արժանի հուլիսին Զվարթնոց օդանավակայանի կարգո բեռնային համալիրում Մեքսիկայից ներմուծված առաքանու ստվարաթղթի արգի 3 կողային պատերի մեջ LSD տեսակի թմրանյութի պարունակությամբ 1000 բլոտերի հայտնաբերման դեպքը, ինչը աննախադեպ քանակ է Հայաստանի Հանրապետության համար։ 20 թվականի հոկտեմբերին Գերմանիայից ներմուծված մի ծառոցում էլ հայտնաբերեցինք MDMA տեսակի թմրանյութ պարունակող 505 հատ ամբողջական և 11 հատ մասնատված դեղահաբեր, որոնք հանրության ավելի հայտնի են էքստազի անվանումով։ Ինչ վերաբերվում է Իրանի Իսլամական Հանրապետությունից թմրամիջոցների ներմուծմանը, ապա ինչպես արդեն նշեցի, առկա է թմրամիջոցների ապօրինի ներմուծման թվականակի օբյեկտիվ նվազում, ինչը պայմանավորված է 2020 թվականի փետրվարի վերջից կորոնավիրուսի համավարակով ուղևորների և հետիոտների համար հայ-իրանական սահմանի փակման հետ։ Այդուհանդերձ բացահայտվել է Իրանից հայկական շուկայի համար թմրամիջոցների ներմուծման 6 դեպք, մեծամասամբ ակարակ պետական սահմանի անցման կետում։ Ներմուծվել է ափիոն, մետամֆետամին, հերոին տեսակի թմրանյութ։ Այս դեպքերից կցանկանայի առանձնացնել փետրվարին տեղ ունեցած բացահայտումը, երբ Իրանի քաղաքացու ճամբրուկի կողային մասերում պատրաստված փայտե կրկնակի շերտից, գաղտարանից, այսինքն, հայտնաբերվեց ավելի քան 1.5 կիլոգրամ հերոին տեսակի թմրանյութ։ 2020 թվականին թմրամիջոցների և հոգեմետ նյութերի մակսանգության 37 դեպք էլ բացահայտվել է Զվարթոց օդանավակայանում։ Դրանցից հատկապես հիշատակման է արժանի Բելարուսի ժամանած ուղևորի ուղեբեռում 2280 հատ տրամադոլ դեղահաբերի հայտնաբերման դեպքը։ Այստեղ մի ճշտում, եթե կարելի, ես ճիշտ հասկացա, ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, երբ որ Հայաստանի շուկայի համար է նախատեսված գալիս, այսինքն այնտեղ իրենք կարողացել են շրջանցել, վերահսկողություն այստեղ են բռնվել, ճիշտ եմ հասկանում։ Չէ, այստեղ մի քիչ սենց մոտենանք հարցին, որ կան շատ հոգեմետ դեղամիջոցներ, որոնք որ Ամերիկայում և Ֆրանսիայում թույլատրված է այնտեղ, ազատ շրջանառություն կա։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում արդեն կառավարության մեր 707-ն որոշմամբ դարձրված է Հայաստանի Հանրապետությունում օգտագործման համար։ Դուք նշեցիք, որ փոստային առաքումների միջոցով թմրամիջոցների և հոգեմետ դեղերի տեղափոխման դեպքերն ավելացել են։ Սա բացառապես պայմանավորված է համավարակով պայմանավորված սահմանների, այս սահմանափակումների հետ, թե այլ պատճառներ էլ կան, որ հենց փոստային
տարբերակներն ընտրում եւ եթե կարելիք խնդրեմ նշեք թե ոչ հանցավոր նպատակներով դեղագործական արտադրանքի տեսքով թմրամիջոցներ եւ հոգեմետ նյութերի տեղափոխումը որքան է կազմել Շնորհակալ եմ հարցի համար ուրեմն վիճակագրությունը փաստեմ որ ցույց է տալիս որ մաքսային ծառայության կողմից հայտնաբերված թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի դեպքերի ավելի քան 82%-ը կապված է եղել փոստային առաքումների միջոցով տեղափոխման հետ Եվ այս դեպքերի մեջ քիչ չեն կազմում ոչ հանցավոր նպատակով տեղագործական արտադրանքի տեսքով թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի տեղափոխումը, որոնք նախատեսված են եղել տարբեր հիվանդություններով տարապող անձանց ցավազրկման համար։ Առիթից օգտվելով ցանկանում եմ հասարակությանը մեկ անգամ եւս իրազեկել, որ կառավարության 2020 թվականի օգոստոսի 6-ի թիվ 1302-ն որոշմամբ լրացումներ են կատարվել կառավարության 2019 թվականի փետրվարի 28-ի թիվ 202-ն որոշման մեջ, որն արդեն հնարավորություն է տալիս ֆիզիկական անձանց տվյալ օրացույցային տարվա ընթացքում մեկ անգամ փոխադրողի միջոցով կամ միջազգային փոստային փոխադրումներով ներմուծել միջև 5 անվանում յուրաքանչյուրից 3-ական սպառողական պատետ քանակով անձնական օգտագործման դեղեր։ Նշեմ սակայն, որ սա չի վերաբերում թմրամիջոցներ, հոգեմետ եւ խիստ ներգործող նյութեր պարունակող դեղերին եւ կցանկանամ հորդորել մեր քաղաքացիներին զերծ մնալ այսպիսի նյութի պարունակությամբ դեղամիջոցների ներմուծումից, ինչպես նաեւ փոստային առաքումների միջոցով թույլատրելի չափականակը գերազանցող քանակով հասարակ դեղորայք ներմուծելուց։ Իսկ փոստային ճանապարհը ավելի շատ նախընտրել բացառապես կորոնավիրուսի հետ ենք կապվում։ Դե, այո, այս դեպքերի վերլուծությունը, որ մենք վերլուծում ենք 2020 թվականի արդյունքները, պատկերը պարզ է, ես իմ խոսքում էլ արդեն նշեցի, դա պայմանավորված է կորոնավիրուսով, որովհետև կորոնավիրուսի արդյունքում, երբ որ մենք սահմանները փակեցինք, արդեն ցամաքային տարբերակով հնարավորություն չունեին մարդիկ հասնելու իրենց նպատակին կամ դեղ ուղարկելու Հայաստանի Հանրապետությունում, իսկ այդ սահմանափակումները արդեն չեն վերաբերում փոստային առաքումների միջոցով ուղարկելուն։ Դրա արդյունքում փոստային առաքումների եւ բացահայտումների թիվն է շատ եւ այո, փոստային առաքաների միջոցով շատ է ուղարկվել եւ դա էլ հենց հիմք հանդիսացավ, որ կառավարությունը այդ օգոստոսի 6-ին այդ որոշումը կայացրեց եւ տարին մեկ անգամ թույլատրեց, որպեսզի կարողանան դեղորայք ուղարկել արդեն փոստային առաքումների միջոցով։ Եվ անդրադառնանք ձեր այս տարվա անելիքներին, ինչ եք նախատեսել 2021 թվականին, ինչ փոփոխություններ նախատեսում համակարգում։ Ասեմ ձեզ, որ 2021 թվականին մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը շարունակելու է իր բարեփոխումների իրականացումը։ Մասնավորապես ցանկանայի ներկայացնել դրանցից մի քանիսը համաշխարհային մաքսային կազմակերպության ENSEN համակարգի ներդրումը նախատեսվում, որի համար արդեն իսկ ստորագրվել է 2020 թվականին փոխմբռման հուշագիր համաշխարհային մաքսային կազմակերպության եւ ՊԵԿ-ի միջեւ նշված համակարգը հնարավորություն կտա մուտքագրել եւ պահպանել տեղեկատվություն հայտնաբերված իրավախախտումների կասկածելի անձանց տրանսպորտային միջոցների կազմակերպությունների վերաբերյալ ընձեռելով վերլուծական լայն հնարավորություններ։ Սահմանային բոլոր անցման կետերում տեղակայված ռենտգենյան սարքողների միջոցով իրականացվող մաքսային տեսազարման արդյունքների երկարատև պահպանման եւ հեռար դիտման համակարգի ներդրում ենք նախատեսում, որի միջոցով ռենտգենյան սարքողների ֆիքսած պատկերներն օնլայն ռեժիմով կդիտարկվեն եւ վերլուծության կենթարկվեն արդեն քաղաք Երևանից մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշտանքի ընդունված մասնագետների կողմից։ Շնագիտական կենտրոնում նախաձեռնում ենք ուսումնական կենտրոնի հիմնում, որտեղ կարող են ուսուցանվել եւ վերապատրաստել նաեւ այլ պետական ծառայությունների կինոլոգները, ինչպես նաեւ վարժվեցեն այդ կառույցների ծառայական շները։ Փոստային առաքաների հաշվառման համակարգում մաքսային ռիսկերի կառավարման ավտոմատ համակարգի ներդրումը նախատեսվում, որի միջոցով նախապես մուտքագրված պարամետրերի հիման վրա ավտոմատ կերպով կթիրախավորվեն կասկածելի փոստային առաքաները։ Շնորհակալություն, ես ճիշտ հասկացա, փաստորեն որքան իրավախախտները հնարամտությունների ընդդիմում ավելի են զարգացնում զարտուղի ճանապարհով գնալու մեխանիզմները, այդքան էլ դուք
ձեր գործիքակազմն եք ավելի ուժեղացնում եւ այս տարի շեշտադրում հենց դրա վրա է լինելու։ Այո, այո, դուք լրիվ ճիշտ ասեցիք։ Դա սենց կարող եմ ասել, որ շուրջօրյա 24 ժամյա պայքար է մաքսանենգների այդ հանցավոր խմբերի հետ, որոնք ամեն կերպ, ամեն հնարավորություն դիմում են, որպեսզի հասնեն իրենց հանցավոր նպատակներին, եւ մենք էլ մեր արժիվ խնդիր ենք դրել, որպեսզի միշտ մի քայլ արժիվում լինենք իրենցից եւ փորձենք կանխել։ Եղավ, շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Ավելացնել բան ունեք։ Չէ։ Շնորհակալ եմ ձեր գործերին, հաջողություն, ավարտել։ Շնորհակալություն։